Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ, Արմենպրես լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Սամբոյի ֆեդերացիայի նախագահ Միքայել Հայրապետյանին և Սամբոյի Հայաստանի տղամարդկանց հավաքականի գլխավոր մարզիչ Պովիկ Խոջանին, բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Ապրիլի 4-ից 5-ը Երևանում անցկացվելու է Սամբոյի աշխարհի գավաթի խաղարկությունը, մեր բանախոսները կներկայացնեն մանրամասները, այնուհետև կշարունակենք հարցերով, խնդրեմ։ Ողջունում եմ բոլորին, ես Միքայել Հայրապետյանն եմ, Հայաստանի Սամբոյի ֆեդերացիայի նախագահ, 2024 թվականի ապրիլի 4-ից 5-ը Հայաստանում կանցկացվի աշխարհի գավաթը, աշխարհի գավաթը կկրի մշտական բնույթ, յուրաքանչյուր տարի նույն ժամանակահատվածում աշխարհի գավաթի իրավունքը տրվել է Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Սամբոյի ֆեդերացիային անցկացնելու, հիմնվելով այն փաստի վրա, որ երկու տարի անընդմեջ 2022-ին և 2023-ին Հայաստանը հյուրընկալել է ամբողջ աշխարը, 2022-ին երիտասարդ պատանի դեռահաս մարտական սամբո, դա առաջի անգամ նման մեծ միջոցառում տեղի ունեցավ, առհասարակ սամբոյի կյանքի մեջ 55 կոմպլեկտ մեդալ խաղարկվեց, և Հայաստանը ըստ արժանի դուրս եկավ այդ փորձությունից, այսինքն այդ մարտահրավերից, փորձություն չասեմ, մարտահրավերից, և մենք կարողացանք ցույց տալ, որ այո, Հայաստանում կարելի է անցկացնել շատ բարձր մակարդակի միջոցառումներ։ Եվ 2023 թվականին Հայաստանի պատմության մեջ բոլոր մարզաձևերից առաջի մեծահասակների աշխարհի առաջնությունը անցկացվեց Հայաստանում սամբո մարզաձևից, դա էլ մեծ պատիվ էր, որոշում էր միջազգային սամբոյի ֆեդերացիայի կողմից տալ այդ հնարավորությունը Հայաստանի Հանրապետությանը, և նույնպես ամենաբարձր մակարդակով միջոցառումներ անցկացրեցինք մարզահամերգային համալերում, և որպես արդեն իսկ ընդգծված աշխատանք միջազգային սամբոյի ֆեդերացիան որոշում կայացրեց, որ աշխարհի գավաթը պետք է անցկացվի Հայաստանում, և այդ պետք է գրի մշտական բնույթ։ Նաև այդ համաձայնության ժամանակ միջազգային սամբոյի ֆեդերացիայի նախագահ Վասիլի Բարիսևիչ Շստակովը պարոն վարչապետի հետ հանդիպման ժամանակ այս փաստի մասին խոսեցին, և այդ համաձայնությունը ձեռք բերվեց, որ Հայաստանում պետք է անցնի այս միջոցառումը։ Կարող եմ ասել, ուշադրությունը դեպի Հայաստան բավականին բարձր է, ցուցանիշները, ինչ որ մենք ունենք, բավականին հստակ են, և թե կազմակերպչական առումով, թե սպորտային առումով շատ բարձր են։ Վստահ ենք, որ այս տարի 2024 թվականին մեր սամբիստները միջազգային հարթակներից կբերեն բավականին բարձր մեդալներ, թիմը շատ պատրաստ են, աշխարհի գավաթը դա կարելի ասել մեծ ստուգատես է Եվրոպայի առաջնությանից առաջ և մեծահասակների աշխարհի առաջնությունից առաջ, մեր թիմը աշխարհի գավաթին մասնակցելու է երկու յուրաքանչյուր քաշային կարգում երկու մարզիկով, թույլատրություն ունենք միջազգային սամբոյի ֆեդերացիայի կողմից, նաև մենք հնարավորություն ենք ստացել Արցախից բռնի տեղահանված մեր սպորտսմենները կվոտա են ստացել մասնակցելու աշխարհի գավաթին, քանի որ իրենք ունեն փախստականի ստատուս, և փախստականի ստատուսը ընդունվել է միջազգային օլիմպիական կոմիտեի կողմից, և առհասարակ յուրաքանչյուր մարզաձևից մարզիկները, ովքեր որ Արցախից բռնի տեղահանված են և ունեն միջազգային ստատուս, փախստականի ստատուս, իրավունք ունեն մասնակցելու յուրաքանչյուր միջազգային մրցաշարերի։ Սա է, և կուզենամ ասեմ, որ այո, երկու թմով ենք մասնակցելու տվյալ միջոցառմանը, և արդյունքները պետք է լինեն բավականին արդյունավետ, վստահենք, որ ոսկիներ կունենանք, և կբարձրացնենք մեր երկրի ռեյտինգը և պատիվը ավելի և ավելի բարձր հարթակների, և նաև կուզենամ ասեմ, որ 2022 և 2023 թվականի միջոցառումները մեզ մոտ հերարցակվել են Եվրոսպորտ 1 և Եվրոսպորտ 2 ալիքներով, Discovery Channel-ով, և տվյալները ցույց են տալիս, որ ունենք 22 միլիոն դիտում, այսինքն 22 միլիոն դիտում Սամբոյի պրիզմայի միջոցով, այսինքն աշխարհը տեսել է Հայաստանին և Հայաստանի պատրաստակամությունը և Հայաստանի ով լինելը, որը մեզ համար
իրականում հպարտությունն է, որ մենք կարողացանք ամբողջ հայությամբ ազգովի համախմբվենք այս միջոցառումների շուրջը եւ ցույց տանք ով լինելը, մեր հայ լինելը, մեր պատկանելությունը եւ մեր տրադիցիաները եւ մեր ամեն ինչը։ Այսինքն յուրաքանչյուր սպորտաձև, յուրաքանչյուր միջոցառում, որ մենք կարողանանք օգտագործենք մեր մասին խոսելու եւ մեզ բարձրացնելու, ես վստահ եմ, որ Հայաստանը ունի այդ համբավը եւ այդ համբավը մեկ անգամ եւս կընդգծի, որ մենք այն ազգն ենք, որը որ Աստծո կողմից սիրված ազգ ենք եւ ընդունված ազգ ենք եւ մենք ասելու բան ունենք եւ կասենք։ Շնորհակալ եմ շատ, խնդրեմ պարոն Խոջա, խոսքը ձեզ փոխանցենք, մեր հավաքականը ինչպես է պատրաստված, ինչպես է գնահատում նրա ընդհանրի շանսերը։ Ես եմ ողջունում ձեզ, Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Ռոբիկ Խոջյան։ Հայաստանի հավաքականը այսօրադրությամբ պատրաստ է աշխարհի գավաթին մասնակցելու, նաեւ մեզ համար նախընտրական փուլ է, որտեղ մայիսին էլ կայանա Եվրոպայի առաջնությունը։ Մեզ նաև հնարավորություն է ձեռնբերել ստուգելու մեր մարզիկներին Եվրոպայից առաջ։ Եվ հպարտությամբ ասեմ, որ բոլոր թիմերը հաճույքով են գալիս Երևան, դա մարզիչների, ասենք ֆեդերացիաների կարծիքը, երբ որ հարցնում ես, բոլոր հաճույքով գալիս են, որտեղ Հայաստանում սամբոյի ֆեդերացիան Միքայել Հարաբեյանի գլխավորությամբ ամեն ինչ անում է, բոլոր պայմանները ստեղծում են թե մարզիկների, թե մարզիչների, թե ֆեդերացիաների համար։ Մեր Հայաստանի հավաքական թիմը պատրաստ է եւ հույս ունեմ, որ մեր այս պատերազմից հետո մեր տղաները մի քիչ ավելի ոգևորված են, մի քիչ անձի ինքնությունն է խոսում եւ ավելի լավ տրամադրված են, դրա համար հույսում եմ, որ մենք լավ արդյունքներ կունենանք աշխարհի գավաթի առաջնությունից։ Շնորհակալ եմ, խնդրեմ ներկայացրեք պարոն Հայրապետյան, թե առաջին հյուրերը երբ եք սպասում, որովհանից նախապատրաստական աշխատանքներ ինչ փուլում են։ Ապրիլի 2-ից սկսված միջազգային սամբոյի ֆեդերացիայի պատասխանատուները, ամբողջ կազմակերպչական թիմը լինելու են Հայաստանում, միջոցառում անց են կացնելու Գազպրոմ Արենայում, այնտեղ են կանելու, նաև բավականին թմերկան օրքեր, որ նույնպես ամսի 2-ից հյուրընկալվելու են գալու են դեպի Հայաստանի Հանրապետություն։ Պատրաստ ենք մենք հյուրընկալելու, ունենք մեծ պատվիրակություն Ուկրաինայից եւ մեծ պատվիրակություն Ռուսաստանի Դաշնությունից, սա առաջին միջոցառումն է թեկուզ այս իրավիճակում, որ 40-ից ավել սպորտսմեններ յուրաքանչյուր երկրից ժամանելու են Հայաստանի Հանրապետություն։ Այո, անվտանգության նկատառումներով տեղաբաշխվել են սպորտսմենները տարբեր հյուրանոցներում, տարբեր լոգիստիկ, այսինքն տրանսպորտային միջոցներ եւ ամեն ինչ, բայց վստահ ենք, որ սամբոն, ոնց մենք ասում ենք, սամբոն ընտանիքը ուշն էլ խաղաղություն եւ գորգը խաղաղության գորգն է լինելու, եւ բոլոր մարզիկները պատրաստական գալիս են Հայաստանի Հանրապետություն մարտնչելու խաղաղության գորգի վրա եւ հաղթելու, եւ այդ ամեն ինչը ընթացակարգային գնում է, ոչ մի տեսակի խնդիր չունենք, կազմակերպչական առումով զինվորական ճշտապահությամբ մենք դա անում ենք եւ սա ցույց ենք տվել մենք մեր նախորդ միջոցառումների ժամանակ։ Ընդհանուր 17 երկիր։ Այո, 17 երկիր, դեռ հլը հայտերը փակված չեն, հույս ունենք, որ նորից նույնպես երկրներ կավելանան։ Այս մենք սպասում ենք մոտ 300 մարզիկ։ Բոլոր թմերը գալիս են ամբողջական իրենց սաստավով։ Մենք ունենալու ենք 26 քաշային կատեգորիա, 20 տղամարդիկ 7 քաշ, կանայք 7 քաշ, մարտական սամբոն տղամարդիկ էլ նույնպես 7 քաշային կատեգորիա ունենք եւ կանայք 5 քաշային կատեգորիա։ Ես հասկացա, Ռուսաստանն ու Ուկրաինան մասնակցում են, սովորաբար ռուսերը որտեղ մասնակցում են, ուկրաինացիք նշում են, որ մենք չենք ուզում մասնակցենք, ո՞նց է լուծվել այս խնդիրը, ու արդյոք այս մրցաշարը նաև կարող է խաղաղության մասին դիտել այս երկրների համար։ Մեր միջոցառումների, նախորդ միջոցառումների ժամանակ էլ, աշխարհի առաջնությունների ժամանակ, եւ
naev mec ail meț mijocarman jamanak, olimpiakan comitei nahagai gavati jamanak, bolor marzadzeveri nerkayatsutsichneri het aranzin zrutsner enk unetsel yev khoselenk vor gorg da khaghutyan gorgne yev arasarak samboi entaniki mej da aitpes el ka bolor sportsmenneri enkalume yev ghekavarneri enkalume da e vor մենք պետք է կարողանանք ցույց տանք աշխարհին, որ այո, սա խաղաղության գորգն է եւ խաղաղության գորգի շուրջ մենք պետք է հավաքվենք եւ մեր գործողությունները ցույց պետք է տան, որ այո, մենք կարող ենք լինել համախմբված, ունենալ ճիշտ մտածելակերպ եւ դա այսօր հենց դա հիմքն է հանդիսանում, որ Ռուսաստանի եւ Ուկրաինայի թիմը մեծ քանակով գալիս են դեպի Հայաստանի Հանրապետություն, վստահ լինելով, որ մեզ մոտ ամեն ինչ ընդգծված եւ ճիշտ է եւ բոլորը հասկանում են իրենց մասնակցության նպատակն ու նշանակությունը եւ ցույց ենք տալու աշխարհում, որ այո, սա խաղաղության գորգն է եւ խաղաղության գորգի շուրջ պետք է հավաքվենք, իսկ եթե մարտնչենք կամ գոտե մարտեր անենք, պետք է խաղաղության գորգի վրա անենք եւ դա հույս է տալիս, հավատ է տալիս մեր ընկերներին լինել Հայաստանում մասնակցել այս միջոցառմանը։ Խնդրեմ ձեր հետ Աշխարհի գավաթին մասնակցելու են կանանց թիմը մասնակցելու է երկու բանով՝ սպորտային եւ մարտական։ Մենք ունենք մարտական սամբոյի նաեւ շատ լուրջ մասնակիցներ։ Այս հարցը ես վստահ եմ, որ մենք արդյունքներ կունենանք, արդյունքները կտեսնենք, որովհետեւ հայկական սամբոն միշտ փայլել է իր աղջիկների թիմով եւ նույնպես հիմա տրադիցիաները շարունակվում են։ Ինչ նշանակ, ինչ վերաբերվում է փախստականների թիմին, այն երկրները, ովքեր որ այն քաղաքացիները, աշխարհի քաղաքացիները, ովքեր որ ստացել են փախստականի ստատուս, նրանք իրավունք ունեն մասնակցելու միջոցառումներին եւ բոլորը հայտագրված են միջազգային սամբոյի ֆեդերացիայի կայքում, նախորոք գրանցվում են, իրենց ռեֆյուջի քարտերը ներկայացնում են համակարգի մեջ, ստանում են թույլատրություն եւ մենք ունենք որոշակի մարզիկներ, ովքեր որ այդ ստատուսի ներքո արդեն դիմել են միջազգային սամբոյի ֆեդերացիայի կողմից եւ օլիմպիական կոմիտեի կողմից հաստատվել են եւ այո, կարելի ասել, որ այդ մարզիկները որպես ռեֆյուջի թիմ իրավունք են ստացել մասնակցելու այս գավաթին։ Այսինքն արցախցիները լինելու են այդ փախստականների կազմում, թե հայաստանի հավաքականի կազմում։ Մենք Հայաստանի հավաքականի կազմում ունենք սպորտսմեններ, ովքեր որ մեր Հայաստանի առաջնություններով անցել են եւ համարվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Եվ այն քաղաքացիները, ովքեր որ ստացել են ռեֆյուջի ստատուս, ովքեր որ բռնի տեղահանված են եւ ունեն այդ ստատուսը, այդ ստատուսի ներքո գրանցվում են համակարգի մեջ եւ մասնակցում են այդ ստատուսի ներքո։ Այսինքն մենք ունենք երկու ստատուսային սպորտսմեններ՝ Հայաստանի հավաքականի թիմի անդամներ եւ ռեֆյուջի ստատուս ստացած թիմի անդամներ։ Առանձին որպես այդպիսի չի նշվում երկիրը, թե որ երկրից է ռեֆյուջի, ռեֆյուջին դա միջազգային ստատուս է, որը որ տալիս է, հաստատում է, տալիս է հանրապետությունը տվյալ սպորտսմեններին, հաստատվում է միջազգային սամբոյի ֆեդերացիայի եւ օլիմպիական կոմիտեի նորմերի եւ կարգերի համապատասխան։ Առանձին դրոշկա FIAS ռեֆյուջիների դրոշկան։ Պարոն Հայապետյան, մասնակիցների շարքում արդյոք կլինեն մեր հարևան երկրներ ներկայացնող մասնակիցները, խոսքը մեր երկրների մասին, կարծեմ հասկանում եմ։ Միջազգային սամբոյի կանոնակարգին համապատասխան բոլոր երկրները ստանում են, ունեն արտոնագիր մասնակցելու միջազգային մրցումներին։ Եվ տվյալ երկրներից, հարևան երկրներից մենք հայտավորում չենք ստացել, որ իրենք մասնակցելու են տվյալ միջոցառմանը, եւ եթե դա այդպեսին չկա, կարող ենք ասել, որ այդ երկրների մասնակցությունը չի լինելու։ Շատ լավ, բարձրացեք։ Հայաստանը Իրանը չի մասնակցել, ես ճիշտ եմ ասում։
Ես հարց հասկացա Ադրբեջան և Թուրքիա, հարցս դա էր, իսկ Վրաստանը մասնակցելու է, Իրանն էլ նույնպես։ Շատ լավ, հարցերն եք դուք, Վերջին շրջանում արդեն մենք ցորորդ խոշոր մրցաշարն ենք անցկացնում Հայաստանում, եթե նույնիսկ կհասկանամ ավելի քիչ ասեմ թիվը, ինչ է տվել սա հայկական սպորտին ու հայկական սամբոյին ըստ ես։ Գիտեք, այս միջոցառումները առաջին արդյունքը պետության վստահությունը և միջոցառումները կազմակերպող գերատեսչությունների վստահությունը հայկական սամբոյին, որ անցկացնել նման միջոցառում, տվեց մեզ նա, որ միջազգային սամբոյի ֆեդերացիայի հետ համատեղ Հայաստանի սամբոյի ֆեդերացիան կարողացավ ցույց տա առաջինը, որ իբրև մարզաձև մենք բավականին կազմակերպված ենք և կարողանում ենք նման միջոցառումներ անել պետության հովանավորչության, օլիմպիական կոմիտեի հովանավորչության ներքո, և սա տվեց հայկական սամբոյին նաև մի գիտեք զարգացման զարկ, սամբոն ինքնիս մի մարզաձևը, որ ինքնապաշտպանություն առանց զենքի, որը որ շատ անհրաժեշտ է մեր պետությանը, մեր պետության ուժային կառույցներին, դա ազգային անվտանգություն, ոստիկանություն, ազգային բանակ, և առհասարակ դա մի մարզաձև է, որը որ իր մեջ ագրեսիա չունի, և սա մեծ հետաքրքրություն առաջացրեց հանրության մեջ, որ սպորտսմենները երեխաները զբաղվեն սամբո մարզաձևով, որովհետև սամբո մարզաձևը, ինչպես մենք ասում ենք, դա ուժեղների մարզաձևն է, բոլոր մարզաձևերն են ուժեղների մարզաձևը, բայց սամբոյի հոգեբանությունը դա ինքնապաշտպանություն, ընտանիքի պաշտպանություն, սահմանների պաշտպանություն, պետության պաշտպանություն, պատահական չի, որ Ռուսաստանի նման պետությունում սամբոն մցրել են դպրոցները, կա սամբով շկոլ, այսինքն երեխաներին պատրաստում են մինչև զինվորական տարիք, զինվորական տարիքից սպորտային սամբոյից անցնում են մարտական սամբոյի և արմեյսկի ռուկապաշտի բոյի, ու արդեն սպորտսմենները, զինվորները բանակից հետո պատրաստ են լինում նաև կյանքին և նաև պաշտպանելուն հայրենիքը։ Ես պարոն Խոջոյանին եմ հարցնեմ, պարոն Խոջոյան, ձեր հավաքականից մի սպասելիք ունեք, ունենք այս տարի տեսնելու այդպես ասած Բաքվի պստակված, և նաև առաջիկա միջազգային սպորտատեսերի մասին հարցնեմ, հավաքի քանիսի են, արդյոք հավաքականը կա, ովքեր հիմա էլ է ձևավորված հավաքականի կազմը, հավաքականում մենք ունենք շատ տիտղոսակիր տղաներ, ես չեմ ուզում անուններ տամ, ուղղակի մենք մի 4 քաշային կարգերում սպասում ենք չեմպիոնի կոչմանը, որտեղ տղաները պատրաստ են, իսկ մայիսին էր կլինի Եվրոպայի առաջնությունը, երի նույն կարգավիճակով կմասնակցենք և չեմպիոններ կունենանք։ Աշխարհին է, իհարկե աշխարհին էլ, հավաքներ, ուրեմն կանցկացի նոյեմբերին Ղազախստանում, միջև այդ մենք ունենք 2 ուսումնամարզական հավաք, հավաքների ընթացքում վերջնականապես կձևավորվի հավաքականի կազմը։ Հարցերի կան հայերեն ֆինանսավորման մասին, կառավարությունը ինչ մասնակցություն ունի այս ֆինանսավորման պետք է կանցնի։ Ուրեմն սա եզակի միջոցառում է, որտեղ մի շարք գործընկերներ ունեն իրենց մասնակցությունը, նաև կառավարությունը ունի իրեն մասնակցությունը, ես կուզենամ այս հարցի մասին խոսեմ վերջնականորեն, երբ որ մեր մրցումները կկայանա բացման արարողության ժամանակ, ես իմ շնորհակալության խոսքը կհայտնեմ բոլոր այն ընկերներին, այն կազմակերպություններին, ովքեր որ աջակցում են մեր այս աշխատանքին։ Միանշանակ բոլոր գերատեսչությունները
կառավարությունը, վարչապետի աշխատակազմը, բոլորն էլ շատ մեծ ուշադրությամբ ուշադրություն են հատկացնում մեր մարզաձևին եւ այս միջոցառմանը։ Եվ մի հատ հետաքրքիր աշխատանք է դառնում, որ օգնեցին մեզ նաեւ համախմբել բիզնես աշխարհը մարզաձևի շուրջ, եւ բիզնես աշխարհը ինչի համախմբվեց, հասկանալով կարևորությունը, մեսիջը, ինչ որ մենք ուզում ենք տանք աշխարհին մեր միջոցառումների միջոցով, հա, եւ այդ ընկերությունները միացել են մեզ, մենք սա շատ մեծ պատվով եւ շուքով անցնելու, եւ բացման հնարավորության ժամանակ ես անպայման կհնչեցնեմ կազմակերպությունների, ընկերությունների անունները, ղեկավարների անունները, մեր պետական գերատեսչական մարմինների պատասխանատուներին, թե ովքեր են աջակցում այս մեր շարժմանը, աշխարհի գավաթի կայացմանը։ Նշեցիք, որ արդեն երկու տարի անց մենք այստեղ մեծամասնությամբ միջոցառումներ ենք հյուրընկալում։ Ես ավելի շատ Արամի հարցը կշարունակեմ, ոչ թե ինչ տվեց Հայաստանին, այլ հայ մարզիկների մասնակցողների մասնակցման առումով։ Ունենք ինչ-որ թվաբանական կամ տոկոսային, որ նախկինում այսքան էին, բայց այս տարիների ընթացքում այս միջոցառումների շնորհիվ ավելացել են այդ, այսինքն այն մարզիկների ցանկով, որոնք սկսել են զբաղվել սանվորով Հայաստանում։ Այո, շատ անվանի մարզիկներ, ովքեր որ մի պահ հուսահատ էին եղել, որովհետև ֆինանսական որոշակի դժվարություններ ունեին Հայաստանում սպորտում լինել, այսինքն պետության կողմից բավականին լուրջ աջակցություն եղավ սամբոն, քանի որ օլիմպիական կոմիտե, օլիմպիական ընտանիքի հիմնական անդամ է հանդիսանում, սամբո մարզաձևի բոլոր մարզիկները եւ մարզիչները սկսեցին ֆինանսավորվել, վարձատրվել օլիմպիական մարզաձևերին հարիր բանով, հա, լեվելի վրա։ Նույնպես սա թույլ տվեց, որ ուշադրությունը, հա, պրոֆեսիոնալ սամբիստների ուշադրություն դեպի մարզաձև ակտիվանա։ Մատաղ սերնդի հետ կապված բավականին մեծ ուշադրություն կա, մենք դիմել ենք արդեն նախարարությանը, մեր տիկին նախարարին, որ այո, մենք շատ ցանկացողներ ունենք սամբո մարզաձևով զբաղվելու համար, եւ մեզ խոստացել են, որ մեզ պետք է աջակցեն նոր մարզասրահներով, նոր հնարավորություններով, որ մենք կարողանանք ավելի շատ պարապմունքներ անցկացնենք։ Ակտիվացումը ոչ թե միայն Երևան քաղաքում է, այլ մարզերում է, քանի որ մենք մի հատ հետարքիր աշխատանք արեցինք նաև աշխարհի առաջնությունից առաջ, այտենց մարքեթինգային ծրագիր եղավ, որ մենք յուրաքանչյուր մարզկենտրոն, յուրաքանչյուր քաղաք գնացինք եւ սամբոյի մասին պատմեցինք։ Այսինքն մեր սպորտսմենները գնացին, այսինքն մենք բոլոր մարզերում եղանք աշխարհի առաջնությունից առաջ եւ պատմեցինք սամբոն ինչ է, սամբոն ինչ գաղափար է, ինչ հոգեբանություն է կրում, եւ միանշանակ շատերը այդ հոգեբանությունը վերցրեցին, հասկացան մեր մեսեջը, ինչ որ մենք ուզում էինք տալինք, հա, դա անցկալվեց, ընդունվեց, եւ իհարկե մեծ ակտիվություն կա եւ դա մեզ ուրախացնում է, քանի որ էլի կրկնեմ, ինքնապաշտպանություն առանց զենքի, դա որը պետք է մեզ, մեր պետությանը, մեր ազգին, մեր բանակին։ Խնդրեմ, Ֆարհան Հարաբեյանը որտեղ է լինելու մրցաշարը եւ արդյոք Մրցաշարը լինելու է Գազպրոմ Արենայում, այո, մուտքը ազատ է, կարող են գալ բոլորը եւ մասնակցել այդ հետաքրքիր միջոցառմանը։ Շնորհակալություն, այլ հարցեր չկան, դուք ավելելու բան ունեք։ Ես մեկ անգամ եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետությունում ապրող մեր բոլոր քաղաքացիներից, մեր սպորտային ընկերներից, մեր պետական այրերից։ Իրականում մենք բոլորս ցույց ենք տալիս, որ համախմբվելով մի մտքի շուրջ մենք հաղթում ենք եւ հաղթում ենք միանշանակ, եւ դա երևում է բոլոր, այսինքն այդ գնահատականը տալիս են մեզ աշխարհի յուրաքանչյուր պետություններ։ Հպարտանքով ենք գալիս իրենք մեր երկիր, մեծ ցանկությամբ են գալիս մեր երկիր։ Բոլորը պատկերացնում են Հայաստանը համայն դեպս սամբոյի աշխարհում, բոլորը պատկերացնում են Հայաստանը որպես ամենա եւ ամենա լավ երկիրը, ամենահյուրընկալ մարդիկ, ամենակազմակերպված մարդիկ, ամենահին պատմություն ունեցող ազգը, եւ դա մենակ կարելի ասել շնորհակալություն բոլորին, որ մենք բոլորս իրար հետ ենք եւ անում ենք մի հատ աշխատանք։ Շնորհակալություն։
Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն հանգամանալիս ներկայացնելու համար, ձեր գործային հաջողություն ավարտենք։ Thank you.